մարդը պատրաստի կարող է մտածում կարող է վնասի եւ ոչ թե իմ խոստովանությունը։ Բայց լսի, քո սխալը որտեղ է, որ դու հիմա մտածում ես, որ գնաս հոգեվորականինն է խոստովանես։ Չես խոստովանելու հոգեվորականին, այսինքն հիմա որ մենք զրուցում ենք, չէ՞, սենց չի լինելու խոստովանությունը։ Եթե դու կարծում ես, որ դինստես եւ ասես վեր հայ, ես ի՞նչն եմ արել, դե դու խոսում ես, չես խոստովանում։ Վեր հայը պիտի քեզ ասի, Անուկա հիմա Աստծուն ասա այդ ամենը։ Դու ինձ ասեցի վեր հայ։ Դու դու Աստծուն աս, այդ է խոստովանությունը, երբ դու կանգնես Աստծո առաջ հոգեվորականի ներկայության, որ հետո կլիք դնի, հասկանում ես։ Այստեղ դու մի քիչ չպիտի գերագնահատես քահանայի որևէ ձևով, այսինքն քանի որ ինքը լավ է, կարող է, թե չկարող։ Չէ, կարող է կամ կարող է, հասկանում ես, նոր այդ ասում հայրը կամ այսօր քեզ ասի, սպասի, ինձ ասեցի, ասի Տեր հայր։ Իսկ տարբերությունը ո՞րն է հիմա Աստծուն ասա։ Այ դու կանգնես, որ սկսես Աստծուն ասել, կտենաս տարբերությունը ինչ է։ Արդյունքներով։ Հա? Արդյունքներով։ Խոստովանես Աստծուն, Աստծուն ես չէ՞ խոստովանում։ Առաջի քո Տեր հայր, բայց Աստծուն ես դու խոստովանում։ Ուրեմն այդ ժամանակ չես կարողանա խոստովանել շատ բան։ Հասկանում եք, մեզ թվում է թե մեզ հեշտ է, գիտեք, բանի մարդուն պատմել, Տեր հայրը սենց եղավ, գնացի ես էր, մի քիչ պատճառվել ենք հոգարներ մեղավոր անելներ, աղջիկներ, գիններ, բայց եթե դու ինձ հետ խոսում ես, խոստովանություն չի։ Խոստովանությունը Աստծո առաջ է լինում։ Եվ շատ հաճախ մարդիկ, որ կանգնում են խոստովանության, այսինքն անձնական խոստովանության, քահանայի ներկայությամբ եւ այլն, ավելի հեշտ է իրան գա Տեր հայրին պատմի, բայց եթե ուզում է Աստծուն ասի, Տեր, ես չի կարող ասի։ Հետո կարող է ինքն դե եկեղեցու կանգնած գա այդի ասի, բայց խոստովանության ժամանակ չի կարող ասի, չի հիշում, ուզում է հիշի, թե ինչ պետք է ասել։ Լարվում է։ Տերոջան։ Չգիտեք ինչ անում։ Դժվարանում է որ ասի թե ես որտեղ ինքս զգում եմ ինչքան անկեղծ այդ ամեն ինչ ինչ ասում։ Ինչքան է որոշ եւ սրա համար է որ եկուս դատարի մեր կոնցերտից որովհետեւ երկրորդ անգամ էլ չգա այդ նույն վիճակին։ Երրորդ անգամ։ Ամեն մագնիս իր երկաթին է ձգում կամ ամեն երկաթ իր մագնիսին է ձգում։ Ասենք, անկամ որ ասենք արծաթ, չգիտեմ արծաթը կպնում է թե չէ, բայց արծաթը սիմպաթիա կա էլ ինչ է։ Հասկանում ես այդ հարցերը կա, հեշտություն կա մարդու մեջ, բարիերների, որ կարող է այս մարդուն խոստովանի, ընդունի դեմ խոստովանել, ամենայն հարգանքով մնացածին ասի։ Դա բնական է։ Վերջը հիմա օրինակի համար, օրինակ հարուս լսելուց է, մեկը մի քիչ կարող է ժամանակակից ձևով խոսի, լսեն եւ մի խումբ մարդիկ ասեն, ես ինչ լավ խոսեց։ Մեկն էլ մտածի այլ մարդ, ես մենակ հայրերից ոչ մի բան մեջբերում չարեց։ Թեկուզ ինքը հայրերի կարդացել է, ինքն իրան միջով անցկացրել է եւ առանց ասելու որ Գրիգոր Լուսավորիչն է այս բանը ասել, նույնը ասել է։ Կամ Սուրբ Գրիգոր Տաթևացին ինչպես ասում է ու չի թվարկել այս ձևով։ Հիմի բնական է որ ասինքն տարբեր մարդիկ իրանց մագնիսին գնան։ Եվ այդ ընտրությունն էլ Աստված տվել է մարդուն, դա լավ է, ուրախ է։ Եթե ամեն ինչ նույն ձևերն է, լավ չէր լինի։ Ոնց ասում ամեն բոլորը աչք լինեին, լավ չէր լինի։ Դեպտակյատ ասում են ամեն խոստովանահեր ունեցեք, եթե ձեր համար, եթե ուզում եք ձեր կյանքը փոխվի, հաստատ, ասկեն ապաշխարություն լինի, մտքի փոփոխություն լինի, մեքանոյա կատարվի չէ, ուրեմն պիտի ունենաք, այլն չկա, չեք կարող փախնեք, մի օր ունենաք չէ։ Օրինակ ես ուզում եմ այս եկեղեցում ուխտի գնանք, լավ ուխտի գնանք, շատ բար չեմ ասում։ Հայտարարում եմ մարդիկ տարբեր հանգամանքներ, որ Տեր հայրը լավ բան է ուզում, բայց չեն մասնակցում։ Չգիտեմ Երևանում ոնց է, բայց չեն գալիս։ Հասկանում ես։ Ինչի որովհետև իսկ եթե լիներ խոստովանալ, մեծ ուխտն եմ ասում, բաց բան եմ ասում, չէ։ Բայց կարող լիներ, որ այս եկեղեցու չգիտեմ, լուսամուտները պիտի ներկենք։ Պետք է ներկել, որ մեր եկեղեցին բայց արգավ, այսինքն պատերը պիտի ներկենք, տեսեք ներկել ենք։
Մտան ես տեսար ուշադրություն, որ ռեմոնտ եմ արել։ Վերանորոգել եմ եկեղեցին։ Բայց չեն գա, եթե իրանք, իսկ եթե Խոստովանը հայրն ասեր, դեռ ուրիշ վերաբերմունք ունենային։ Նույն հավատացյալները, խոսեն ոնց մեր հայրը ասում է։ Դոկնան ես ինչ օրը կարողam տեղալ եւ այլն։ Պսակում էլ է, չէ՞։ Սա շատ կարևոր է, հասկանում ես, հա։ Օգնումը պսակվում են։ Դե բանը չի, բայց դա եկեղեցու որ ծորենը ցանում են հետնել հardնել արնում էլի քավելու ժամանակ։ Ասենք կարող իր այն աղջիկ Խոստովանա զավակին ոչ թե ազգային եկեղեցի երբ որ ասում են մենք բոլորը մեր զավակներն են, չէ։ Մենք այդ հոգևոր իմաստով դուժում ենք եկեղեցին։ Այսինքն եկեղեցու դուս եկեղեցիներն կարող ասել որ Գալիս ես եկեղեցի, հաղորդական անդամ ես, չէ, ուրեմն մեր եկեղեցու անդամ ես։ Չես կարող ես ասես, ես այ եկեղեցու զավակ եմ, բայց գնաս ծեր հետ մեր ավետարանական եկեղեցի, օրինակ։ Հա, եւ իրանց արդապետության բաները վերես ուզես կիրառել ես հայ եկեղեցու մեջ։ Այն էլ մեր եկեղեցին, բայց իրանք էլ ավետարան են կարողում ընդհանրել, մենք կարծես չենք կարողում։ Ուրեմն այ եկեղեցու անդամ, եկեղեցին կսկսի աշխատել, որ օրինակի համար խնդիր ունի ես քահանան, հելել են քահանային օրինակի համար ուզում են եկել եք, չէ, մենք եկել ենք, հայտարարում են, ունես դու տե հայր։ Եթե քո հայրը լիներ, կգնար կասել ես եմ եկել բարև։ Ինչ ես ուզում քահանալից։ Հլար տենա գլայք ոնց թե հայերում ես։ Հասկանում ես, նա ինչքան բան կփոխվի, հասկանում ես, եւ այդպիսի մարդիկ էլ չեն համարձակվի, որովհետեւ այն մարդիկ, որ իջել են կենթանական մակարդակին, իրանք այո թիկունքով են լսում, իրանք ակաջով չեն լսում, ոչ սրտով։ Բայց դա չէի թողի, որ քահանան ստիպված անել, երբ որ իրան սադրեին ենթադրեն, եւ հետո ասում, օ քահանան խփեց, գալի մեկ խփում են։ Որ չի լսում, ուրիշ ամպուվագին։ Ես կռետրուզ ըստ երևույթին, հասկանում ես և վերել եկեղեցի, բայց չի կարող անում։ Չնայած Աստված դրան է գնայի, այսինքն։ Հիմա օրինակի համար ես ամեն տարի զավիկին, սենալ նոր թաղամաս կա, հա, անի թաղամասա կոչվում, եմ ուշ թաղամասա կոչվում։ Ես եգրաշարժից հետո տարի բնակեցնել, հա, դες ասենք, տարբեր տեղերից քաղաքի տուն են ստացել մարդիկ։ Հիմա ես որոշում եմ, ասում եմ, ամեն զատկից հետո, կամ սուբծանունդից հետո, ասում եմ, գնամ են առաջի շենքից բռնեմ, դռնե դոր մտնեմ, տունը օրնեմ, հետները խոսեմ, հասկացած ես չույն, ուս ես բոլոր շենքերով անցնեմ չինակի, 70 շենքա իշխան, հա, ամեն տարի որոշում եմ, բայց չեմ կարող անում ֆիզիկապես։ Այսինքն ինչ արինում, եկեղեցուց որոշ մարդիկ կանչում են տնօրենքի, հանկարծ այդ սուբծնության օրը բոլորը որոշում են, որ իրանց երեխեքի պիտի այդ ժամանակ կնքեն, օրինակ, չէ, դες բան կա, չէ, ժողովրդի մեջ սուբծնունդին ապել երեխեք կնքեն, կամ զապի։ Ու սենց օրենս մերելոց է գալիս, գնաց գերեզման օրենքի և այլն, հատ պատարակները, մանրե, ծառայությունները, եկեղեցու ասենք հետ։ Ու հետո գալիս է հասնում արդեն 19 հունվար, կամ չգիտեմ, գալիս է հասնում է համբարձում, չես կարողանում գնաս, ասել Քրիստոս հարյալի մեռելոց, հա, կարաս ասես, այդ ասել չի ստացվում ինչ-որ բան էլի, հա, հարության ավետիս է, այդ բիլը դավնով ոնց որ ասում են, հա, ու դա չի ստացվում, այսինքն մեր հոգևորականները ֆիզիկական իմաստով չեն հասնում շատ բաներ, ոչ թե որ չեն ուզում։ Եվ իրանց աշխատանքները ոնց որ մեր սրբազանն ասում, հələ գնահատենք, ասենք, գնահատենք, թե այս երկրի մեջ, օրինակ, Հայաստանի Հանրապետությունում, ասենք 300 հոգևորական կա, չկա։ Ու այսքան միլիոն ժողովրդին այդ 300 հոգով նրա ինչքան բան են ծառայություն են մատուցել։ Իրանց երևի թե որևէ մեկ էլ 300 հոգով որևէ կառույց այդքան ծառայություն չէր կարող մատուցել։ Ուրա դրանից հետո ասենք աշխատում են թե չեն աշխատում, քարոզում են թե չեն քարոզում, կնքում են թե չեն կնքում, հուղարկավորում են ու հույս տալիս են հավիտենական կյանքի թե չեն տալիս։ Մենք անում ենք իրականության մեջ մեր հոգևորականությունը, հաշված իրար բաներներ ունի, չէ, ինքն է պիտի ապրի և այլն դրա մասին էլ պիտի մտածես ինքն, ժողովուրդը չի մտածում արդեն,
Բանտալիք պիտի բայ։ Ես օրինակ 5 երեխա ունեմ։ Այդ երեխեքը ոնց պիտի ապրեն։ Ուրեմն մտածեմ ինչ-որ բան ստեղծելու, հագցնելու, կերցնելու, դպրոց ուղարկելու, որտեղ իմ երեխան պիտի ապրի։ Ուրեմն եթե ես բնականորեն այդել եմ հոգում մի մեծ ժամանակ է մեր բանից խլվում է, ասենք քարոշչության, բանի տարածման չէ այդտեղից։ Ուրեմն դժվար է, բայց թվում է թե ոնց որ մեր սրբազան ասում դե եթե դες լավ է եկեք հոգևորական դառեք։ Կներեք էլի, եթե այդքան լավ է հոգևորականության վիճակը, ֆինանսական, չգիտեմ, բոլորը ապեր թագավորի նման են ապրում, դա չի այդպես հերթ չեն կանգնել ջերմանան ընդունողները։ Հա, չի չեն կանգնում հերթի, որ դառնουν հոգևորական։ Դե լավ կապրեն ըստ իրանց մտածելակերպի։ Ուրեմն այդքան այնպես չի ոնց որ ներկայացվում է եւ ոնց որ ուզում են ներկայացնել։ Այնպես չի, դե հերթ կանգնեն։ Հիմի ջերմանանները այսօր ի՞նչ է, Գևորգյան ջերմանը Սևանը տեղափոխել, չէ՞, այդտեղ պատճառներ կան եւ այլն, բայց այլ այդ ընդունը տարեկանի 10 հոգի չի լինում։ 10 հոգի չի լինում, որ ընդունվի, դիմի ջերմանը։ Իրավաբան տնտեսագետ են ուզում դառնալ։ IT ոլորտ։ Ծրագրավորող։ Այո, ցանկացած հոգևորական, այո, մի կարծեք, որ չէ կարող մի IT ոլորտի մեջ մտնել եւ լավ ապրել։ Կարող ամեն տեղ էլ գնալ էլի։ Ամեն ինչ կարող անել։ Այսօր պես չի ոնց որ մտածում են շատեր։ Էլ եմ ասում, կարող է 2 հոգևորական, որոնք այո, հենց հարուստ համայնքների մեջ են, որտեղ ժողովուրդը ձեռք գումար կարևոր է իրենց բանը։ Հա, չափում ասում լավ են ապրում։ Մեկը մեքենա տալի, մեկը այ միջայլոց կան այդպիսի բաներ են, այո, մարդիկ կան։ Վերանց մի բան հելնում։ Այսինքն եթե հոգևորական ընդունի որպես իր հոր, ինքը կարող է իր հոր համար մեքենա էլ գնի, բայց դա կողքի մարդու համար դառնում է գայթակղություն, այ տես։ Բայց ասենք քո հոր համար դու կարաս ամենաթանկ ավտոն էլ առնես, ինքը քշի։ Հացուկ անես, թաքուն։ Ոչ թե իրանից թաքուն, ասեմ սաղիկ թաքուն։ Կանելեք էլ։ Անոց չի հելի։ Ուրեմն Բայց ինձ որ քշեց կսկսեն խոսալ։